пропало. Зустрілися з вами. Yes. Он форте канелю. Нікіч. Очіканець. А мережами чорсно. Без іски з Харсовим пустили часану. Yes. Ես էլ չգիտեմ, առորդին ասեցի կշե եստեմ։ Սարն ես։ Ձուրդ։ Հաղուց եստեմ։ Շամը 12-ից։ Ասեցի կամ դու եստեղ ես, էլ էլ եկա ու դու տանը չէիր։ Չի կարել ինձ սպատը, չի կարել, ինչ է նում ասել։ Հավ կան ես տանել բանալու տաս, որ մյուս անգամ ես կան երկար աստիճանների վրա չսպասել։ Չէ լուրջ, գիտես ինչ ծուրդ։ Դու իդնա տակ թե ես պարձքը, բայց լուրջ ծուրդ էր։ Չի գիտեմ ոնց որ հիմար էլ էի։ Ոնց որ երեխա չէ։ Ու, իսկական երեխա։ Գիտես, բայց ոնց որ ոտ հորի լեի։ Բայց էտը ոչինչ, նորմալ տղա է։ Սուրեն, չէ, իմ արի մեկնա, ես էլ եմ հաբորով, ուակ ես շատ երկար ժամանակ մնացի էլ իմ հին ընկերների հետ, ես էլ այդ խարնում էլ ինձ թված կարոտել եմ, այդ անհոգությունը, այդ աղմուկը, այդ հաստալի է։ Բայց Սուրենը, Սուրեն չէ, իմ արի մեկնա, չնեց վատ տղա չի. Ha ha ha.